Մասյացոտնի թեմի առաջնորդարանում հանդիպում է քահանաների հետ։ Թեմակալ առաջնորդը հորդորում է զինվոր կորցրած ընտանիքներին անընդհատ ուշադրության կենտրոնում պահել։ Այս սեպտեմբերին Ադրբեջանի հերթական հարձակմանը զոհ դարձան 200-ից ավելի զինծառայողներ։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին ընդլայնել է սոցիալական ծրագրերը, իսկ քահանահայրերը հովվական խնամքը։ Մենք Տեր և Հայր են ասում, որովհետև մենք իսկապես Տեր ենք մեր հոգևոր հոտին։ Եվ նաև հովվում ենք, ցանկացած մի գործ, որ պետք է անենք իշա ի օգուտ մեր այս զոհված տղաների, ընտանիքներին, շատ քիչ է և չափից քիչ է, որովհետև նրանք ինչպես մեր Տեր Իսուս Քրիստոս մեր համար, հավատքի համար, մարդու օգու փրկության համար իր կյանքը տվեց խաչի վրա, մեր զավակներն էլ մեր կյանքը շարունակական լինելու համար իրենց կյանքը նվիրեցին, դրանից ավելի թանկ չկա։ Պատերազմի ժամանակ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը կոչով դիմել էր բոլոր թեմերին։ Այդ կոչին արձագանքել են բազմաթիվ կառույցներ և մարդիկ։ Հանգանակված միջոցների շնորհիվ եկեղեցին պատերազմից տուժած ընտանիքների համար բազմաթիվ ծրագրեր է իրագործում։ Այս անգամ նոր ծրագիրն ուղված է սեպտեմբերին զոհված զինվորականների ընտանիքներին։ Դրամահավաքը կատարվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների հայոց արևմտյան թեմում։ Այդ արդիվ թեմից Հայաստան է եկել Հայր Սասուն ծայրագույն վարդապետ Զմրուխտյանը։ Գումարները բաշխվում են բոլոր թեմերում, գրեթե բոլոր բնակավայրերում զոհեր կան։ Ընդհանուր նահատակների թիվը 20 են, իմ հովության ներքո գտնող տարածքում 2-ն են, մեկը Սիսկյուղից, մյուսը Մասիս քաղաքից։ Մեկը 19 տարեկան էր, նոր զորակոչված, դեռևս մի քանի ամիս, երկրորդը պայմանագրային էր։ Ունեն ընտանիքներ, Արարատը զավակներ ուներ, գորը ամուսնացած չէր դեռ, մեր Տեր Հիսուսի ասում, եթե 2-3 մարդ մի տեղ հավաքված իմ մասին խոսեմ, ես դրանց մեջ եմ։ Ուրեմն, եթե մենք մեր նահատակների մասին խոսում ենք, դրանց ոգին մեր մեջ է, բայց դրանից ավելին ես կուզեմ այդ ոգին մեր մեջ ապրի, հայրենասիրական ոգին, ազգասիրությունը։ Եկեղեցու աջակցությունը բաշխել է քահանաների պարտականությունն է։ Առաջնորդի օրհնությունն ստանալով մեկնելու են համայնքներ, յուրաքանչյուր տուն հասցնելով ոչ միայն նյութական օգնություն, այլև մխիթարիչ ու սրտակից խոսք ու աջակցություն։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։